Բարև ձեզ։ Ադրբեջանը կրկին agressiv գործողությունների է գնում ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Դրան նախորդել են որոշակի իրադարձություններ Լեռնային Ղարաբաղում։ Օգոստոսի 29-ին Ադրբեջանը սկսեց իրականացնել հերթական շոուն։ Ադրբեջանական Կարմիր մահիկը աղտամի ճանապարով պետք է <sword> իբրև հումանիտար բեռներ հասցնի Ստեփանագերտ։ Այնու որ Ադրբեջանը նման քայլի գնալու էր, միанքամայ կանխատեսելի էր։ Ադերբեջանական կողմը այս ճանապարհի կորցարկման թեման կարողացել էր շրջանառության մեջ դնել դեռևս հուլիսի 15-ին Բրյուսելում Շարլ Միշելի միջնորդությամբ տեղի ունեցած Փաշինյան-Ալիև հանդիպման ժամանակ։ Իհեացնեմ, որ այդ թեման ավ քննարկման ժամանակ հայաստանի վարչապետը Ադրբեջանական կարմիր մահիկի թեման ievs նորություն չէ։ Արդեն տևական ժամանակ է։ Ադրբեջանցի պաշտոնյաներն ու տեղական մամուլը փորձում են վարկաբեկել կարմիր խաչի միջազգային կազմակերպության գործունեությունը Արցախում։ Ադրբեջանի իշխող ուժի պատգամավորներից մեկը նշել էր։ Կարմիր խաչն իրականացնում է խաչակրած արշավանքի առաքելություն, իհարկե՝ մարդասիրական ծզբունքների ներքո։ Կարմիր խաչի աշխատակիցներն ընդունել են խաչակրած արշավանքի գաղափարախոսությունը եւ իրենց աշխատանքն այդ ուղությամբ են կառուցում։ Մեկ այլ պատգամավոր էլ Կարմիր Խաչին մեղադրել էր Արցախում սեպարատիզմին աջակցելու համար։ Ինչ խոսք։ Այս անհեթեթ ու անհիմն հայտարարություններին զուգահեռ ակտիվորեն ասպարեզ էր մտնում ադրբեջանական կարմիր մահիկը։ Դեռևս օգոստոսի 22-ին այդ գազམ་կերպությունը հայտարարել էր, որ պատրաստ է ապրանքներ տեղափոխել Ստեփանակերտ։ Նրանց հայտարարությունը ադրբեջանական արտգործնախարարության թեզերի կրկնությունն էր։ Դրանի պատասխան հայկական կարմիր խաչի ինկերությունը միանգամայն իրավացիորեն մեղադրեց ադրբեջանական կարմիր մահիկին քաղաքական գործընթացներում ներքաշվելու համար։ Իսկ ինչու ակնհայտ քաղաքական հայտարարություններով հանդես եկող կարմիր մահիկի գլխավորությամբ այդ շուն մեկնարկեց Հենց Օգոստոսի 6-ին հիշեցնենք, որ դրան նախորդել էր 3 հայ տղաների առևանգումը Лаչինի միջանցքում տեղակայված ադրբեջանական ապօրինի անձակետից։ Տղաները ռուս խաղաղապահների միջնորդությամբ ուղևորվում են Երևան ուսման նպատակով։ Ադրբեջանի դատախազությունը նրանց մեղադրել էր ադրբեջանական դրոշը հարապարակավ անարգելու համար, սահմանել 10 նորա վարչական կալանք։ Իս կետո խոստացել արտակցել Ադրբեջանի տարածքից։ Ինչն իրենց ընկալմամբ նշանակում է, որ տղաները չեն կարող այլևս վերադառնալ Արցախ։ Այս թեման բուռն արձագանք ստացավ թե Արցախում, թե Հայաստանում։ Բացի այդ, օգոստոսի 30-ին նախատեսված էր Փարիզի քաղաքապետի գլխավորությամբ Ֆրանսիայի հումանիտար բեռները հասցնել Լաչինի միջանցք։ Բացինի Մի կողմից տղաների առնվագման թեման արագորեն կոծկելու Միսկողմից քաղաքապետի այցի նախորդին ճակերտավոր մարդասիրական կերպարի մեջ մտնելու նպատակով Ադրբեջանը սկսեց աղդամի ճանապարով Բեռներ ուղարկելու այս բեմադրությունը։ Մշագրավը, որ անգամ ադրբեջանցի ծաղրանկարիչ Գունդուզա Ղայևը հեգնել էր այդ ցայլը, նրա տարածած նկարում գրված էր. Ճամփա տվեք, հումանիստերն են գալիս։ Մեքենաների հետևում ադրբեջանցի ոստիկաններ են, մահակներով զինված, իսկ մեքենաները ճաղավանդակերով են։ Այսինքն նախատեսված են ծերփակալությունների համար։ Ինչպես եւ ենթադրելի էր, Աղաևը խիստ քննադատության էր առժանացել Ադրբեջանում։ Հետո ծաղրանկարիչը նոր նկարներ տարածել՝ նկարում բրոնզի նշաներ, գրված մարտհասեր բրոնզկ։ Հիշեցնեմ, որ Ալիևը հաճախ է մերսպառնալիս օկտագորցում երկաթյա բրոնզ կարտահայտությունը։ Բրոնզի վրաշղթայվածները գոռում են՝ գունդուս, գնա արյունաց ստուգի հայտը։ Հայտարտահայտությունն էլ օկտագորցում են բացասական իմաստով։ Աղայևի այդ նկարը նաև խոսում է էթնիկ հենքի վրա տարածվող վիրավորանքների մասին։ Նշեմ նաև, որ աղայևը եւ ադրբեջանցի այլ-այլ խոհներ չեն ապրում ադրբեջան։ Հակառակ դեպքում, նրանց այդ դաշան հաշվեհարդար կտեսնեն ադրբեջանի մարդասիրական քայլը հեգնելու համար։ Ուշագրավ է։ Որ այդ կայլը ոչ մարտահարσιրական, այլ հենց քաղաքական բնույթի, բացահայտել են նաև ադրբեջանական կարողշական լրատվամիջոցները։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հետ սերտորեն համագործակցող կալիբերազ կայքը իր հոդվածում նշել էր։ Թող հայերն իրենք որոշեն, պետք է արцоգ իրենց եւ իրենց երեխաներին արժանապատիվ ապապա։ Թե իրենց ավելի հարմար է ունենալ փաստականի կարքավիճակ։ Ղարաբաղի հայերի որոշումը շուտով ական հայտ կդառնա եւ ցույց կտա։ Կբռնեն նրանք իրենց ուղված ձերքը, թե ոչ։ Ընտրությունը իրենցն է։ Արցախում ապրող մեր հայրենակիցները չնայած ստեղծված բարդ հումանիտար իրավիճանը մերժել են այդ ճակերտավոր օկնությունը։ Լավ հասկանալով դրա քաղաքական ենթատեքստը, աշակრავ է, որ այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի համայնքի մամուլի քարտուղարն էլ գրառում էր անում ներկայացնելով կարմիր մահիկի ուղարկված բերները ու նշում 44 տիպի։ Այսինքն 2020 թվականի պատերազմի օրերի քանակը։ Իր հերթին ադրբեջանական կարմիր մահիկի նախագահը վերագրողների հետ զրույցում հայտարարում է։ Մենք պետք է հասկանանք, թե ինչ խնդիր կա այդտեղ։ Ես չեմ կարծում, որ Ղարաբաղում ապրող հայերի վիճակը քրիտիկական է։ Սա իմ սուբյեկտիվ դիտորոշումն է։ Բայց մեր գործընկերների շրջանում կան որոշակի կարծիքներ։ Ելնելով նրանց արձագանքներից մենք որոշեցինք օգնել այս մาร์կանց ցույց տալ, որ մենք խաղաղություն ենք ուզում։ Այսպեսով, Կարմիր Մահիկի Ադրբեջանական Կազմակերպության նախագահը հանդես է գալիս հստակ քաղաքական գնահատականներով, դառնալով Ալիևի վարչակարի ծրագրերի սպասարկուն։ Այս արձանագրումը պետք է բոլոր միջոցներով ներկայացվի, թե տեղեկատվական, թե իրավական, թե դիվանագիտական տիրույթում։ Ի վերջո, ինչպես է հնարավոր, որ Ադրբեջանը, ստեղծելով հումանիտար ցանը ճկնաժամ, Արցախում ապրող 120.000 հայի համար կարող է օգնության ձեռք մեկնել։ Դա նույն ադրբեջանն է, որն առևանգում է Վագի Խաչատրյանին, որը բուժման նպատակով փորձում էր գալ Երևան։ Դա Նույն ադրբեջանն է, որը առևանգեց 3 հայ տղաների։ Նույն ադրբեջանն է, որն ամենօրյա մակարդակով սպառնում է նոր ռազմական գործողություններով ոչ միայն Արցախին, այլև հենց Հայաստանին։ Դա ին ադրբեջանն է, որտեղ քնած հայկացնահարող Ռամիլ Սաֆարովին հերոսացնում են նախագահը։ Իլհամ Ալիևը եւ անգամ Թոշակտալիզ հերոսության համար։ Այնպես որ Ադրբեջան պետությունը իր այսօրվա քաղաքականությամբ որևէ աղերս չունի մարդասիրության հետ։ Իսկ եթե նրանք որոշեն փոխվել, ապա թողան հապաղ բացեն Լաչինի միջանցքը, հերացնեն անօրինական անցակետը։ Իսկ հետո սկսեն երկխոսել Ստեփանագերտի հետ միջազգային մեխանիզմների ներքո։ Կանեն, իհարկե, ոչ։ Ճիշտ հակառակը, Ադրբեջանը գնում է նոր ագրեսիվ գործողությունների հայաստանի հանրապետության դեմ։ Իսկ Արցախի հետ կապված Ադրբեջանի նպատակը հայերի կյանքը այնտեղ անհնար դարձնելն է ստեղծել կյանքի համար անհամատեղելի պայմաններ։ Ձևավորել մշտական վախի ու անապահովության զգացում, ինչի արդյունքում է Ադրբեջանի հաշվարկով հայերը պետք է դուրս գան Արցախից։ Դրանով իսկ փակելով այս հիմնահարցը։ Հայկական կողմն էլ այս ամենը ճիշտ է հասցնել ու հումանիտար աղետի հիմքում ընկած քաղաքական նպատակները միջազգային գործընկերներին ցույց տալու փոխարեն քննիրը ներկայացնում է բացառապես հումանիտար տեսանկյունից։ Դա ի վերջո ուղվում է հենց հայաստանի դեպի։ Հայաստանի հանրապետության դեմ սկսված ագրեսիվ գործողությունները դրա ապացուցնեն։ Ադրբեջանի քայլերը հետապնդում են քաղաքական նպատակներ, դրանք հստակ ու անթաքուց են։ Հարցն այն է՝ ուզում ենք մենք դրան դիտակցել ու կանխել, թե ոչ։ Ընտրությունը մերն է։